այսինքն որ հասական է իշխանան փոխությունը։ Իհարկե այո։ Իհարկե այո։ Որքան հնարավոր է շուտ, որովհետև խնդիրները չեն իրանց իրանց մաշվում, հասկանում եք։ 21 թվականի վերջում մենք ունենալու ենք անհամեմատ ավելի մեծ պետական պարտք։ Սա իմ եզրահանգումը կամ կարծիքը չի, պետության բյուջեի մասին ընդունված օրենքն է ասում։ Կարծում եք քաղաքացիները հասկանում են, երբ որ տնտեսագետները ասում են այսքան պարտ, այսքանով պարտք ավելացել է, կարծում եք հասկանում են, որ ի վերջո քաղաքացու ուսերին է դա։ Այդ պարտքից չես կարող փախչել, դու պետք է որևէ կերպ մարես, ինչպես եւ չես կարողանալու սերունդներն էլ մեր չեն կարողանալու խուսափել այն պահանջներից, որը ներկայացրել է Ադրբեջանը կամ ներկայացնելու է դեռ ընթացքում մարդու իրավունքների եվրոպական դատարանին։ Տնտեսական պահանջները, ֆինանսական պահանջները, քաղաքացին հասկանում է դա ինչ է նշանակում, որ դրանից իր կյանքը էլ ավելի է վատանալու եւ ինչ խնդիրների առջև է կանգնել։ Մեր քաղաքացին է թեթեվությունը պետք է անի։ Ես մի զերծ եմ մնացել որակումներ տալուց, ինչ որ մեկին անձնական պիտակ կպցնելուց կամ չգիտեմ ինչ որ երանգներ հաղորդելուց, բայց ռեալ գնահատելու պարագայում պետք է փաստել, գիտեք, որ մենք ներկայումս չենք գնում դեպի կառուցման, զարգացման, բարելավման, այդ ուղությունը չունի այսօր ես մեր երկիրը։ Այդ ուղությունը պետք է փոխել։ Դա փոխելու համար պետք է բերվի մի ծրագիր, մի օրակարգ իր թիմով հանդերձ։ Այս թիմը իշխանությունը իր ղեկավարով հանդերձ, իրենք ցանկացած պարագայում կապակցվում են այն ամենի հետ, ինչ որ իրենք ստեղծել են երկու տարվա մեջ։ Դա ներանձնային բախումներ, դա երկրի ներսում անընդհատ սիստեմատիկ մեր ժողովրդին բաժանել եւ հրահրել իրար դեմ, դա խայտառակ կառավարում, կորոնավիրուսը փաստ, դա խայտառակ պարտություն պատերազմում, արդյունքները փաստ։ Չի լինի այլ լուծում, քան փոփոխությունն է։ Իսկ եթե չի գնում, ամենք էլ փորձում են պահել եւ ի դեպ Ադրբեջանում անթակույց խոսում են այն մասին, որ իրենց համար, իրենց այդ թվում նաեւ Ռուսաստանի մասին է նշվում, որ Փաշինյանը ձեռնտու է, որովհետեւ Ադրբեջանը վերականգնեց Փաշինյանի օգնությամբ իր տարածքային ամբողջականությունը։ Այդ մասին խոսել է Ադրբեջանի պատգամավոր Մուսաբեկովը, նա նշել է, որ Հայաստանի հետ հարաբերությունների վերականգնման համար միջնորդներ պետք չեն, ու Փաշինյանին ասում է չի երևում մի օր, որը կարող է փոխարինել իրենց, իրենք չեն թաքցնում Ադրբեջանում, Նիկոլ Փաշինյանը ազգային հերոս է։ Ինձ մի բան է հետաքրքրում, թե մեր ժողովրդին ի՞նչն է ձեռնտու, թե հարևանին ի՞նչն է ձեռնտու։ Շատ վատ է, որ իրան ձեռնտու է, որ մեր երկրի ղեկավարը մնա պաշտոնին, շատ վատ է, բայց մենք եթե նայում ենք, թե դրսերում ում ի՞նչ է հարմար, որ այստեղ տեղի ունենա, այդպես հեռու չեն գնա։ Եթե մենք համարում ենք գնալ, չի գնում։ Եթե մենք հրաժարական չի տալիս պարոն Մելքոնյան։ Ինչու հրաժարվեն, կներեք, փողոցից եկել են իշխանության, ունեն կաբինետներ, պատասխանատվություն 0, որովհետև ուսապարկը պատասխանատվություն չի կրում, կարծես թե ունեն հսկայական գումարներ են ստանում պարգևավճարների տեսքով, իրենց կյանքի որակը լավացրել են, ունեն ծառայողական ավտոմեքենաները, առանձնատներ են ձեռք բերում ուրիշների անունով կամ իրենց անունով, կամ բարեկամներն են, հանկարծ պարզվում են, նվիրում են ազգականները, ինչու պիտի հրաժարական տան, գիտեք ինչ, մարդիկ են, որոնք եթե այս հեղափոխությունը չլիներ, իրենք գործազուրկ էին լինելու, հիմա ուր գնան, էլի գործազուրկ դառնան, չեն ուզում գնան հրաժարական։ Իսկ իրենք չեն տեսնում, որ այսպես երկիրը հայտնվել եւ հայտնվում է արդեն գրեթե անելանելի վիճակի։ Ոչ, ուսապարկը մտածել չգիտի։ Ուրեմն քաղաքական թիմը գործող իշխանության, միջալոց մի հետաքրքիր մեջբերում անեմ, այս իշխանության կատարած օրենսդրական փոփոխության արդյունքում Հայաստանում փոխնախարարներ են արդեն համարվում քաղաքական պաշտոն և քաղաքական թիմի անդամ։ Քաղաքական թիմը, այսինքն պատգամավորներ, նախարարներ, փոխնախարարներ, կուսակցականներ եւ այլն, իրենք պետք է հասկանան, որ ունեն պատասխանատվություն մեր ժողովրդի առջեւ։
ինչքան ավելի գնում է առաջ, այնքան ավելի այդ պատասխանատվության բեռն ավելանում է, ոչ մի իշխանություն հավերժ չի, ոչ մի։ Օրը գալու, երբ որ իրենք զրկվելու են իշխանությունից, լինի դա X օր թե Y օր, եւ այս ընթացքի պարագայում ինչքան ավելի ուշ, այնքան ավելի մեծ պատասխանատվության բեռով։ Իսկ մնացածները արդեն պետք է հարցեր ուղղել այն քաղաքական միավորներին, քաղաքական խաղացողներին։ Ես ինքս քաղաքական կուսակցության որևէ անդամ չեմ եղել, հիմա էլ չեմ, քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Քաղաքական լուծումները պետք է գտնեն նաև քաղաքական մեր կուսակցությունները, թիմերը։ Ես շատ կուզենայի, որ ինչ որ առումով դիալոգի միջոցով, բայց հասկանում եմ, որ հիմա դիալոգն անհնար է, անհնար է ուղղակի դիալոգ այս իշխանությունների հետ, որովհետև իրենք այնքան հարցերում են ըստ էության արդեն սահմանագծերն անցել, որ շատ դեպքերում լուրջ էլ չի ակնկալել որևէ սենց այսպես փոխհամաձայնեցված լուծում։ Այս պարագայում մեզ մնում է հուսալ, որ հնարավոր լուծումը կլինի ավելի անցնցում և ինչ-որ ավելի խելամիտ ընթացակարգով։